Ես թվարկեմ ես դահլիճում երեք հնչած մտքի գոհարները։ Անվտանգության բարձիկները իրենք պիտի ապացուցեն բարձիկ են, թե ծակած փուչիկ։ Անհրաժեշտության դեպքում նոր դաշնակից կգտնենք։ Ժամանակն է եկել, որպեսզի տանք մեր դաշնակիցների գնահատականը։ Այս հակառուսական հիստերիան երեք այս դահլիճում զեղում էին ձեր թմի անդամները։ Ես ուզում էի հարցնել, սա ձեր հրահանգն է, թե իրենց ինքնագործունեությունը, չնայած բոլորս գիտենք, որ ձեր ֆրակցիայի մեծամասնությունը ելույթները ստանում է մեսենջերներով ու առանց ձեր համաձայնության ուր մնաց ելույթ ունենա Ռուսաստանի դեմ։ Նույնիսկ արտաշնչելը միշտ չի որանում։ Հարցս ուղված է, եթե դահլիճում լռություն պահպանելու սովորությունը վերջապես լինի Նիկոլ Փաշինյանին։ Լռություն դահլիճում։ Ես խնդրում եմ ձեռքը իջացրեք ձեր։ Ես ձեր հետ չեի խոսում։ Լավ չի լսվում։ Ես խնդրում եմ ձեր ձեռքը իջացրեք ու կորեկտ պայեք ձեզ, իսկ հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ես կարծում եմ, որ բոլորիս ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունում հակառուսական հիստերիա, եթե նույնիսկ կա, դրա հեղինակը իշխող մեծամասնությունը չէ, և Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ամբիոնից հնչած մտքերը լրացուցիչ մեկնաբանության, առավել ևս սուբյեկտիվ մեկնաբանության կարիք չունեն։ Մենք ասել ենք և կառավարության ծրագրում հստակ գրված է, որ հայ-ռուսական ռազմավարական գործընկերությունը մեր անվտանգության համակարգի առանցքային գործոններից է, և հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը այն անվտանգության համակարգն է, որին մենք անդամակցում ենք, և մենք նաև հույս ունենք և աշխատում ենք, որպեսզի հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության նման իրավիճակներում նախատեսված մեխանիզմները գործարկվեն, եթե այդ մեխանիզմները գործարկվելու հետ կապված խնդիրներ կան, ես ուզում եմ մեր բոլորիս ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ այդ մեխանիզմները նախատեսվել են, բայց նախկինում երբեք դրանք գործարկելու առիթ չի եղել, և առաջին անգամ է, որ նման իրադրություն ստեղծվել է, և մենք մանրամասն այդ իրադրությունը մեր գործընկերների հետ անհոգնել քննարկում ենք, և ամեն ինչ անելու ենք, որպեսզի անվտանգային մեխանիզմները աշխատեն պատշաճ ձևով, պատշաճ ընթացակարգերով և պատշաճ ժամանակներով։ Արձագանք։ Նախ ինձ կոռեկտության կոչեր անելու փոխարեն ձեր խմբակցության անդամներին կոչեր արեք, ես դուք ընդամենը ազգային ժողովի նախագահն եք, առաջին հավասարների մեջ, այլ ոչ թե դասղեք, այնպես որ կարգ ու կանոնի պահպանման ֆունկցիա մի հանձնարեք, ասացես, իսկ երկրորդ արձագանքման տրամաբանության մեջ։ Իհարկե շատ մեծ ցանկություն կա խոսելու, թե ինչպես ստացվեց, որ այդքան ուշ դիմեցիք, չգիտեմ մինչև հիմա դիմել եք թե չէ Ռուսաստանին կամ ՀԱՊԿ-ին, ռուսերեն իմացող չկար մեջներ, թուղթ չունեիք և այլն, բայց ես հարցս կնվիրեմ այլ հատվածի։ Դուք մի քիչ առաջ ասացիք, որ չկրակելու հրաման տվողը պետական դավաճանը, իսկ մի կես տարի առաջ էլի դուք ասել էիք, որ Դեհոսև լճի 30%-ի համար պատերազմ չէի սկսելու, ուրեմն պետական դավաճանությունը պոզով պոչով չի լինում, հենց սենց ա լինում, ու լավա, որ ձեր արդարադատության նախարարը նախաձեռնել ա քրեակատարողական հիմնարկների վերանորոգում, որտև ձեր ապագան հաստատ տեղը անցնելու, պետական դավաճանությունը պոզով պոչով չի լինում։ Անջատեք խոսափողը, ես ձեզ համար վատ լուր ունեմ, ես Հայաստանի Հանրապետության 1, 2, 3, 4 քրեակատարողական հիմնարկներում եղել եմ, և ամենևին վատ չեմ զգացել ինձ քրեակատարողական հիմնարկներում, և իմ ինչ էի անում, նախազգուշացում, լռություն դալիճում, դուք լռություն դալիճում,
խնդրում եմ, երկրորդը, սև լճի, մեկ երրորդի հետ կապված, ես, Այսինքն որ հարցի հեղինակը դահլիճում չի, շանկման հարցը պատասխանում։ Իսկ հիմա արդեն շատ լավ։ Չէ, գիտեք, մարդիկ կան, որոնց շատ հեշտ է քրեակատարական հիմնարկներով վախեցնել, տեսակ քրեակատարական հիմնարկի անունը տվեցի, ամբողջ խմբակցությունով փախան։ Դե որևէ բար տերմին արտահայտություն օգտագործելուց առաջ մտածեք, թե որ այդ բարակապակցությունը ձեզ նայելով ասեն, ձեզ հետ ինչա կատարվելու։ Տեսանք, ինչա կատարվում, միայն բարակապակցությունը վերադարձնելու։ Շնորհակալ եմ։